Պարոն Ղալամքարյան, նորից էլի ստիպված եմ կրկնվել, բայց կրկնվում եմ նրա համար, որովհետև երևի լավ չեք հասկացել կամ միգուցե ես չեմ լավ ներկայացրել։ Տարիներ շարունակ ասել ենք, որ Վիոլա ջրում կան խնդիրներ, լրջագույն խնդիրներ։ Եվ այս ամբիոնից պատկան մարմինները կրկնում եմ, ասել են այդ խնդիրները լուծվում է։ Եվ գալիս է մի պահ այդ կուտակված խնդիրները պայթում է։ Ոնց որ եղավ ջրամատակարարման հետ կապված այս։ Հիմա պիտի գա այդ նախընտրական շրջանը, որ զանգ են ասեն խնդիրները կարգավորված է։ Չեմ հասկանում։ Էս ինչ մոտեցում է։ Սա է ձեր կառավարման տրամաբանությունը։ Թե ավելի ճիշտ կլիներ, որ այն ժամանակ այս խնդիրները, որ բարձրաձայնում էինք, հետևից գնային եւ որոշակի առումով պարզաբանումներ տային մեր հայրենակիցներին։ Այդ խնդիրները ինչից է առաջանում։ Ջրագողություն է, կորուստներից է, խողովակներից է, սրանից է, նրանից է։ Հիմա խոսում ենք Երևան քաղաքի սիրելի մեր հայրենակիցների մասին։ Շատ վատ է, որ գիշերվա ժամին ջուր չեն ունենալու, այդ շատ վատ է։ Բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ, նույն մարզերում այդ մարդիկ մի ժամին էլ են երանի տալի։ Մի ժամ ջուր ստանալու երանի են տալիս։ Նույն իմ հայրենի Իջևան քաղաքում, մեր թաղամասում, մեկ ժամ եթե ջուր են ստանում, մարդիկ ուրախությունից ցնծում են, հրավառություն են անում։ Լավ է, որ իշխանական պատգամավորն էլ է փաստում, որ նաև իր բնակության վայրում այդ խնդիրները կա։ Լավ, բայց մարդիկ ինչ անեն։ Ասենք մինչև երբ կարելի է դույլերով այդ, չգիտեմ, բան անեն, լցնեն, որ ինչ որ մի կերպ կարողանա։ Սա կենսական նշանակության հարց է։ Նաև ուզում եմ այս ամբիոնից օգտվելով առիթից նաև հարյուրավոր մեր տնտեսվարողների նամակները, որ ուղղել են ինձ, իրենց տնտեսության վերաբերյալ։ Այդ տնտեսություններն էլ է տուժելու, ոչ միայն մեր հասարակ քաղաքացին, որը որ օգտագործում է, այլ նաև տնտեսվարողները լրջագույն խնդրի առջև են կանգնել։